ճանաչում ես, ձեր համայնքապետի անունը ի՞նչ է։ Լյուդվիգ Գյուլնազարյան։ Լյուդվիգ Գյուլնազարյան։ Մտածել ես ինչ կուզես ձեր համայնքում լինի, այս խաղահրապարակից բացի։ Հա, ֆուտբոլի դաշտ։ Ֆուտբոլի դաշտ։ Հա։ Դիմել ես համայնքապետին ձեր։ Հա։ Տես ընդեղ է, կարող է գնաս ասես որ։ Հա։ Կասես։ Հա։ Ուրախ եք, Գյուլնազարյան բարև ձեզ ձեզ։ ուրիշ դիմում ունի երեխան։ Լսում եմ, լսում եմ տղես։ Բարև, բարև, ո՞նց ես։ Լավ։ Հələ ասա տենամ ախպեր ջան։ Ես ուզում եմ, որ ֆուտբոլի դաշտ ունենանք մի հատ։ Բա շատ լավ ես անում, դու խելացի տղա ես։ Ե՞րբ ես ուզում ունենաս։ Դու քանի տարեկան ես։ 7։ Արդեն ուզում ես ֆուտբոլով զբաղվես։ Ո՞ւր է մեր մարզիչը։ Պարոն Սաֆարյան ջան, Հևծայաջան ջան, հələ արեք։ Բարև ձեզ։ Ճանաչում եք։ Լավ եք։ Ճանաչում եք։ Ձեր ֆուտբոլի մարզիչն է։ Մենք խաղադաշտ ունենք։ Մնում է քու պապայի հետ մենք խոսանք, որ քեզ տանի ֆուտբոլի, հա։ Պայման, ընդունելություն էլ հիմա կա։ Կգաս։ Իրանց տարիքային Դե պապայիդ կասես, որ պարոն Գյուլնազարյանն էլ է տեղյակ արդեն, ընկեր Արտուրն էլ է տեղյակ, ես ուզում եմ գնամ ֆուտբոլ խաղամ։ Իսկ դաշտը կսարքեք երեխ։ Մենք դաշտ ունենք, այո, այո, ունենք։ Ունենք, մի քիչ պայմանները բարելավելու կարիք կա, այդ էլ ծրագրերում կա պարոն Գյուլնազարյանի հետ։ Այս դարպասներն են մենք ենք տեղադրել։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։